Sevgili Kurye Bekbaniler, Hristos Hayriyavi Merelots, Ortnyale Harutyunu Hristosi, Aysor Surb Zatik Eberestin, Tona Khmbumenk Metiroch, Hisus Hristosi, Hrashaphar Harutyunu, Mahvandev Tarats, Ra Anverapa Hakhtanakan. Oredes mi film ei ditum, Gulagnerum nakhkin khortayn mutyan hamakentronasman chambarnerum haytnvats razmagerineri massin yev ais mitk'e shat tpavorets ints. Herinak'e vor antsel er ait bolor chanaparov asmel mart michov narrel'e aveli shat narrum'e hokov. Հոգով մեռնելը ավելի մեծ վտանգ է, քան ֆիզիկապես մեռնելը։ Քրիստոս եկավ, հարություն առավ, նա հաղթեց մահին, բայց առաջին հերթին հաղթեց հոգով և մեզ այդ ճանապարհը ցույց տվեց։ Մենք շատ դժվարությունների միջով ենք անցնում, փորձությունների միջով ենք անցնում, բայց ամենակարևորը, որ հոգով ամուր լինենք և կենթանում լինենք։ Եվ այս կենթանությունը մեզ տալիս է մեր հավատքը։ Եթե Քրիստոս մեռնելներից հարությունն է առել, նույն հավատքով զորանանք և առաջնորդենք մենք, զորացնենք մեր հոգիները, որպեսզի հոգով նախ չմահանանք, հոգով զորավոր լինենք։ Իսկ եթե հոգով զորավոր լինենք, ապա ֆիզիկապես կհաղթարենք որևէ կարգի դժվարություն և փորձություն։ Այսօր հարության տոնը գալիս է զորացնելու մեզ. Քրիստոս Հայրավին առելոց, օրդնյալ է հարությունը Քրիստոսին։